Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Արտգործ նախարար Արարատ Միրզոյանը չի մասնակցի ապրիլի 12-ին Միսկում կայանալիք ԱՊՀ երկրների արտգործ նախարարների խորհրդի նիստին։ Այդ մասին հայտնել են արտաքին գործերի նախարարությունից։ ԱՊՀ երկրների արտգործ նախարարների խորհրդի նախորդ նիստն անցկացվել էր 2023 թվականի հոկտեմբերի 12-ին Ղրղստանի մայրաքաղաք Բիշկեքում։ Միրզոյանն այդ նիստին նույնպես չէր մասնակցում Բիշկեք էր մեկնել փոխարտգործնախարար Մնացական Սաֆարյանը։ Խուսափում է արդյոք արտգործնախարարը Սերգեյ Լավրովին դեմարդեմ հանդիպելուց, թե արհամարում է ԱՊՀ միջոցառումները, բարդ է ասել, փոխարենը Միսկում է լինելու Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը, Ադրբեջանը ԱՊՀ անդամ պետություն է։ Օրեր առաջ արտգործնախարարը հանրայինին տված հարցազրույցում նշել էր, թե հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը Հայաստանի սահմանները չի ճանաչում և իր պատասխանատվության գոտին այստեղ Հարավային Կովկասում հստակ չէ։ Տեսեք, նախ ես չգիտեմ, որքանով է իրավասու ՀԱՊԿ քարտուղարությունը նման հայտարարություն անի։ Բայց նույնիսկ եթե սա ՀԱՊԿ, այսինքն անդամ պետությունների դիրքորոշումն է, ապա ուրեմն ամեն ինչ ավելի վատ է, շատ ավելի վատ։ Այսինքն այդ կազմակերպությունը ասում է, որ Հայաստանի Հանրապետության սահմանները չի ճանաչում և ասում է, որ իր պատասխանության գոտին այստեղ հստակ չի։ Հարավային Կովկասում իր պատասխանության գոտին հստակ չի։ Բայց այստեղ նույնիսկ տեսական մի զավեշտ կա։ Պատկերացրեք, ստացվում է, որ ՀԱՊԿ-ը պատրաստ է նույնիսկ ոչ միայն Հայաստանի դեպքում, բոլոր անդամ պետությունների դեպքում։ Ստացվում է, որ ՀԱՊԿ-ը պատրաստ է պաշտպանել այն սահմանները, որոնք կարող են ճանաչվել հարձակվողի և հարձակման ենթարկվածի միջև։ Այսինքն, եթե երկու այլ երկիր պայմանավորվեն ինչ-որ կոնկրետ սահմանի մասին, այդ սահմանը իրանք կճանաչեն։ Այսինքն, եթե ՀԱՊԿ անդամ, ոչ ՀԱՊԿ անդամ պետություն հարձակվի ՀԱՊԿ անդամ պետության վրա և պարտադրի ճանաչել ինչ-որ սահմաններ, ՀԱՊԿ-ը միայն կարող է ընդունել այդ սահմանը։ Սա ենթադրում եմ, որ եթե սահմանը դելիմիտացված չի, ուրեմն պետական սահման չկա։ Բոլորովին ոչ։ Սահմանը, եթե սահմանազատված չի, չի նշանակում, որ սահման չկա։ Նույնիսկ ձևակերպման մեջ է պատասխանը։ Սահմանի սահմանազատումը, չէ՞, այսինքն սահմանը կա, որը հետո իրեն սահմանազատում են։ Միգուցե ավելի ճիշտ կլիներ մեկնել Մինսկ, բոլոր այս հարցերը բարձրացնել հենց տեղում դեմարդեմ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Եվրոպական Միության խորհրդի քաղաքական և անվտանգային հարցերով հանձնաժողովի անդամներին, նախագահ Դելֆին Պրոնգի գլխավորությամբ զրուցակիցները քննարկել են տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացին վերաբերող հարցեր։ Վարչապետը վերահաստատել է կառավարության հավատարմությունը նշված պայմանավորվածություններին և ներկայացրել խաղաղության խաչմերուկ նախագիծը, հավելել որ Հայաստանի դիրքորոշումը լիարժեք արտահայտված է վերոնշյալ նախագծում, տարածաշրջանում անվտանգության և կայունության ապահովման գործում կարևորվել է Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելության դերը։ Հանձնաժողովի անդամներին ընդունել է նաև արտգործնախարար Արարատ Միրզոյանը, կարևոր նախագծերի շարքում անդրադարձ է կատարվել նաև Հայաստան-Եվրամիություն մուտքի արտոնագրերի ազատականացման շուրջ երկխոսության մեկնարկի ուղղությամբ առաջընթացի ապահովմանը։ Նախարար Միրզոյանը նշել է, թե Հայաստանի ժողովուրդն ունի եվրոպական ձգտումներ և իրենք առաջնորդվեն այդ ձգտումներով։ Եվրամիության արտաքին հարաբերությունների խոսնակ Պետեր Ստանոն ազատության հետ զրույցում ասել է, թե Բրյուսելում կայացած երկկողմ հանդիպումը ապացուցում է, որ մենք մոտենում ենք միմյանց։ Մեր ընթացիկ աշխատանքում մենք հիմնվում ենք այն հենքի վրա, որ ունենք։ Միաժամանակ արդեն առաջ ենք տանում դագործընկերության նոր օրակարգով, որը համաձայնեցվել է 2 ամիս առաջ և կրկին ամրապնդվել Բրյուսելում։ ԱՄՆ պետքարտուղար Բլինքենի, նախագահ ֆոն դեր Լայենի, բարձր ներկայացուցիչ Բորելի և Հայաստանի վարչապետի հանդիպումը իհարկե ընդգծեց կամ ձևակերպեց, ինչ ենք ուզում անել, ինչպես ենք ուզում անել։ Իհարկե, ելնելով մեր ունեցած հնարավորություններից, միաժամանակ գիտակցումից, որ մենք մեր ունեցածն ավելի ենք ընդլայնում և բերում նոր, ավելի բարձր մակարդակի, որովհետև ուզում ենք համագործակցել առավել սերտ ու ընդարձակ և առավել լայն հարցերի շուրջ ու ավելի շատ ոլորտներում։ Ստանոյի խոսքով Հայաստանի համար սահմանված տնային աշխատանքն ավելի շատ բարեփոխումները շարունակելու իմաստով էր։
Հայաստանի համար սահմանված տնային աշխատանքն ավելի շատ բարեփոխումները շարունակելու իմաստով էր։ Մենք խոսում ենք Հայաստանը քաղաքական եւ տնտեսական առումով Եվրամիությանը մոտեցնելու մասին, եւ դա ներառում է իհարկե բարեփոխումների վրա աշխատանք, ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդում եւ բարեփոխում, իհարկե անհրաժեշտ տնտեսական բարեփոխումներ, օրենքի գերակայության ապահովում, կոռուպցիայի դեմ պայքար, եւ այս հարցում Հայաստանը հսկայական աշխատանք է կատարել։ Սա գնահատվեց այսօր եւ շարունակում է գնահատվել, բայց իհարկե կան խնդիրներ, որոնք դեռ պետք է բարելավեն։ But of course there are issues that still need to be improved. When it comes to your relations with Russia, the EU is not that kind of actor that would say if you want to work with us you have to. Ինչ վերաբերում է Ռուսաստանի հետ ձեր հարաբերություններին, Եվրամիությունն այն դերակատարը չէ, որ ասի, եթե ուզում եք աշխատել մեզ հետ, պետք է հրաժարվեք բոլոր մյուս գործընկերներից։ Մենք կողմ ենք ներառական համագործակցությանը, եթե կարծում եք, որ ձեր շահերից ելնելով կարևոր է կամ լավ է, կամ ձեր նտու Ռուսաստանի հետ ինչ որ համագործակցություն ունենալը, կարող եք դա ունենալ, եթե այն չի հակասում Եվրամիության քաղաքականությանը, օրինակ մեր պատժամիջոցների քաղաքականությանը։ You develop closer ties with EU, it doesn't mean you have to reduce your ties with any other partner. Whether you want to have Russian soldiers, Russian FSB or any other Russian law enforcement agencies on your soil. Այսպիսով, եթե դուք ավելի սերտ կապեր եք զարգացնում Եվրամիության հետ, դա չի նշանակում, որ պետք է կրճատեք ձեր կապերը որևէ այլ գործընկերոջ հետ, անկախ նրանից դուք ցանկանում եք ունենալ ռուս զինվորներ, ռուսական FSB կամ որևէ այլ ռուսական իրավապահ մարմին ձեր հողում, դա ձեր ինքնիշխան որոշումն է։ Եվ այս պահին տաղավարում զրուցելու եմ քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանի հետ։ Պարոն Սիմոնյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարզ դարձավ, որ արտգործնախարարը չի մասնակցելու ապրիլի 12-ին Միսկում կայանալի ԿԱՊՀ երկրների արտգործնախարարների խորհրդի նիստին։ Գիտենք, նախորդին նույնպես չէր մասնակցել, մասնակցել էինք այսպես փոխ արտգործնախարարի մակարդակով, ինչու։ Խոսապում է արդյոք արտգործնախարարը Սերգեյ Լավրովին դեմարդեմ հանդիպելուց, թե արհամարում է ՀԱՊԿ-ը ԱՊՀ կառույցը։ Ոչ խոսապում է, ոչ արհամարում է։ Վտանգավոր կլիներ, եթե խուսափեր, որովհետև ինչ է նշանակում խուսափում է։ Երկրի արտգործնախարարը, եթե ինչ-որ այլ պետության արտգործնախարարի հետ հանդիպելուց խուսափում է, ուրը պետք է իր լիազորությունները վայր դնի։ Ոչ էլ արհամարում է, նպատակը հարմար չէ։ Մենք ուզում ենք ազատվել այդ ճիրաններից, ՀԱՊԿ-ից, ԵԱՏՄ-ից եւ ԱՊՀ-ից, ԱՊՀ-ն իբրև խորհրդային միության մարմնացում։ Մենք այդ հարթակներում որևէ անելիք չունենք, որովհետև մենք շատ լավ տեսանք, թե նրանք մեր օրհասական պահին ինչպես իրենց դրսևորեցին, անգամ մեր տարածքները, ֆիզիկա աշխարհագրական տարածությունը չեն ճանաչում։ Գնա այնտեղ, ինչ անի։ Որևէ անելիք չկա, որևէ ասելիք չկա։ Միջազգային հարաբերությունները ինքնանպատակ չեն լինում, դրանք հիմնվում են ռազմավարական շահերի վրա եւ փոխգործակցության եզրեր փնտրելու համատեքստում։ Այնտեղ թշնամական ուղղություն է սպասարկվում, հետեւաբար Արարատ Միրզոյանի այցը ոչ խուսափում է, ոչ է արհամարանք, այլ նպատակահարմարությունից դրթված քաղաքական որոշում է, որը ես ողջունում եմ, պետք է չմասնակցել։ Այնուամենայնիվ հարցեր չունենք մենք, կամ հարցեր չունեն մեզ, որոնց հստակ պիտի պատասխանենք։ Մենք իրենց ասելու ոչինչ չունենք, եւ վստահ եմ ես, որ մեր հարցադրումները նրանք յուրովի են ընկալում, իսկ նրանց սպეციფიկ ընկալումը չի համապատասխանում մեր գոյութենական պահանջներին։ Մենք կարող ենք հարցնել նրանց, այդ ինչպես է, որ դուք չեք ճանաչում մեր վարչատարածքային, ձեր նախկին ԽՍՀՄ վարչատարածքային սահմանը իբրև պետական սահման, նրանք կարող են լղոզել եւ ասել պետք է քննարկենք, կամ մասամբ ենք ճանաչում, կամ ճանաչում ենք որ քարտեզով համաձայնություն եկել եք թե չէ։ Ստեղության Հայաստանի Հանրապետությունը լինելով Դաշնակից ՀԱՊԿ անդամ պետություն, որևէ կերպ օժանդակություն ՀԱՊԿ-ից չստացավ, ի հեճուկս նրան, որ մեր թշնամիները լայնարձակ օժանդակություն ստացան, ՀԱՊԿ-ի անդամ առնվազն Բելարուսը, Ռուսաստանը եւ Ղազախստանը Ադրբեջանի բարեկամ պետություններ են։ Դա մեր այն ակումբը չէ, որտեղ Հայաստանը պետք է տեղավորվի։ Մենք այնտեղ հարցեր չունենք հնչեցնելու, ամեն ինչ շատ պարզ է։ Պարոն Սիմոնյան, բոլորովին վերջերս հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ստերության պատասխանեց Հայաստանին։ Դրանից հետո շատ հստակ էր պատասխանը, բայց դրանից հետո էլ Հայաստանը դեռ չի հայտարարում այդ կառույցը լքելու մասին ինչու։ Չգիտեմ։ Ինչու չի անում այդ կարևոր քայլը, ձեր կարծիքով, կան վախեր։ Գուցե եւ կան վախեր, որոնք որ չհիմնավորված են, հապաղելը մեզ համար թանկ է արժենալու, որտեւ աշխարհակաղակական իրողություն է փոփոխվում, մենք ընդ մտնելու ենք կամաս-կամաս մի турբուլենտ իրավիճակ,
որի համատեքստում աշխարհաքաղաքական կենտրոն հանդիսացող Միացյալ Նահանգները զբաղված է լինելու իր ներքին խնդիրներով, ընտրական իրավիճակով, եւ մենք երաշխիքներ չունենք, թե ընտրություններից հետո ինչպիսի իրավիճակ կձևավորվի Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Արդարացիորեն պետք է մենք հասկանանք, իբրև ակադեմիական գիտության մի ուսումնասիրման մաս, արդի ժողովրդավարությունը վերարժեվորումների փուլ է մտած, եւ Միացյալ Նահանգների իբրև ժողովրդավարական պետություն, այդ ժողովրդավարությունը իր կիզակետում է փորձում եփել բազմաթիվ խնդիրներ կան ժողովրդավարությունից բխող, որ պետք է վերարժեվորվեն, որ շարունակեն իրենց ընթացքը։ Հիմա եթե մենք երաշխիք չունենք ընտրություններից հետո ձևավորված կոնյուկտուրայի մասով, եւ մենք երաշխիք չունենք, որ այդ ընտրական պրոցեսներում Ամերիկայի Միացյալ Նահանգները ներքին խնդիրներից անդին այլ հարցերով կզբաղվի, մենք կանխավ պետք է կարողանանք կոնգրեսի եւ գուցե եւ Միացյալ Նահանգների ներկայիս նախագահի հետ իրավաքաղաքական որևէ ձևաչափ ունենալ, ինչ որ մի թուղթ պայմանագիր, որը կպարտադրի հաջորդ ղեկավարներին գիծը չանցնելու։ Եթե մենք դա չենք անում, չենք փորձում դա անել, նշանակում է մենք վտանգելու ենք մեր պետությունը։ Ես չափազանց վտանգավոր եմ համարում, որ վերին օղակներից միջև ներքև կեղծիքներ են անընդհատ սպրդվում, այսպես կարելի ասել, որոնք ըստ էության հետո էլ հերքվում են։ Ժամանակին մեզ ասում էին՝ դուք տեղյակ չեք, իսկ ինչ է, որ նրանք են ասել, որ մենք հապքից դուրս չգանք, հետո պարզես, որ նման ազդակ արևմուտքից ամենևին է չի եղել։ Ես ուզում եմ զգուշացնել եւ ասել, որ ստի ոտքերը կարճ են, եկեք անկեղծ լինենք միմյանց հետ եւ սուտ չտարածենք, որտեւ ամեն ինչ գալիս է Երևան եւ այդ առումով բոլորը իրենց արածի եւ կրկնում եմ, այստեղ շեշտադրված չարածի համար պատասխան են տալիս պատմության, ժողովրդի եւ պետության առաջ եւ Աստծո։ Պետք է մենք հասկանանք, որ մեր արածը ու չարածը նույն աստիճանի վնաս կարող են հասցնել։ Հիմա մարդիկ վախենում են ինչ որ քայլ անեն եւ այդ քայլը բերի ինչ որ պերմանենտ աղետներ, բայց պատկերացրեք, ձեր չարածը ինչ կարող է առաջացնել։ Դուք ձեր չարածի վտանգների ու ռիսկերի մասին մտածել եք։ Հետևաբար այն հիպոթեզը, որ պատասխանատվություն կայացնողները դուք չեք դրա համար ռիսկով այդպիսի բաներ եք ասում, իսկ որոշում կայացնողների ուսերին բեռ է ծանրացած ամբողջ ազգի ճակատագիր, այո, որոշում կայացնելու ծանրացած է, որոշումից փախչելու պարագայում էլ է ծանրացած, բայց դուք հակառակ մասը չեք նայում։ Հետևաբար փորձագիտական հանրույթը ամենաան ցավ ճանապարհն է փորձում նշмарել, եւ ես միայնակ չեմ, իմ գործընկերները, գոլեգաները, բազմաթիվ մարդիկ կան, ովքեր որ կարծիք են գեներացնում Հայաստանի Հանրապետությունում, լսեք, տեսեք ինչ են ասում։ Որևէ մեկը այստեղ խելացնոր չի, որ նետվի գեհենի կրակների մեջ, մենք բոլորս մնակվում ենք Հայաստանի Հանրապետությունում։ Ես իբրև Հայաստանի Հանրապետության քաղաքացի, Հայաստանի Հանրապետության ճգնաժամերը ին վրա չեն ազդելու, կամ Հայաստանի Հանրապետության բարգավաճումը ազդեցություն չի ունենալու ինձ վրա եւ իմ ընտանիքի անդամների վրա։ Իմ շահագրգռվածությունը, որ ներկայիս իշխանությունները ճիշտ քայլերի դիմեն եւ որոշումներ կայացնեն, որոնք կնպաստեն Հայաստանի Հանրապետության զարգացմանը, առաջանցիկ զարգացմանը, բարգավաճմանը, ոչինչով պակաս չէ որոշում կայացնողների, պատասխանատվություն ունեցողների ցանկություններից։ Այնպես որ մենք պետք է հասկանանք, որ օրհասական իրավիճակում ենք ապրում, մենք պետք է շատ արագ գնահատականներ տանք։ Հարցերը հնչեցված են, պատասխանները ստացված են, այլևս խոսելու բան չկա, գործողությունների հերթն է անցել։ Մենք գտնվում ենք այնպիսի հանրույթներում, որոնք արկախում են մեր ինքնապաշտպանական եւ ռեհաբիլիտացիոն հնարավորությունները։ Դուրս գալ ՀԱՊԿ-ից, ԵԱՏՄ-ից եւ ԱՊՀ-ից, այդ երեք կառույցից զուգահեռաբար, այլ չասած, որ այդ FSB-ի եւ կանաչ մարդուկների տեղակայումը խիստ վտանգավոր է Հայաստանի Հանրապետության պետական սահմանի ողջ պարագծով մեկ։ Բոլորին հավաքել է պետք, լոկալիզացնել է պետք 102-ի սահմաններում, 102-ի ճակատագիրը հետագայում կորոշենք։ Տեսեք, ապրիլի 5 տեղի ունեցավ մեր իրականության մեջ եւ հիմա տեսնում ենք, որ շարունակվում է Հայաստան-Եվրամիություն կապերի խորացումը։ Վարչապետն էլ ընդունել էր Եվրոպական միության խորհրդի քաղաքական եւ անվտանգային հարցերով հանձնաժողովի անդամներին, դարձյալ խոսել խաղաղության խաչմերուկից։ Ընդհանուր առմամբ ինչպես եք գնահատում, պարոն Սիմոնյան, ապրիլի 5-ից հետո ստեղծված իրավիճակը։ Վաղ է գնահատել։ Վաղ է գնահատել, այցը ինքնին շատ չափազանց կարևոր էր, որտեղ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության պայմանավորված այցեր ուժային կենտրոնների հետ, եւ ես ուղղակի տեղյակ չեմ, այնտեղ ինչ են խոսել։ Այնտեղ փակ ռեժիմ էլ է եղել, ես չգիտեմ ինչ են խոսել։ Այն մասով, ինչ մասով որ տեղեկացանք, դրանք տնտեսական հիմնականում։ Այդ բաց մասը ոչինչի մասին է։
կարևոր է, բայց ոչինչի մասին է, կարևորը դռների հետևում ինչ են խոսել, պետք էլ չի բարձրաձայնեն, ես կողմնակից չեմ շատ խոսելուն, շատ գործելուն եմ կողմնակից, այնուամենայնիվ մտավախություններ չափազանց շատ ունեմ, հաշվի առնելով հարացույցը ներկայիս իշխող ուժի կառավարման ընթացքում, որ նրանք ոչ միշտ են հավասարարժեք, ավելի շուտ ավելի շատ ոչ հավասարարժեք պատասխան են տվել, քան հավասարարժեք պատասխան, մտավախություններ ունեմ, ես միշտ ասել եմ, որ այս այցելությունը զգուշավոր լավատեսությամբ եմ ես հետևում, այնուամենայնիվ այցելության վերաբերյալ առաջին ծիծեռնակները, որ կարող ենք կարծիք հայտնել, կլինի ապրիլից հետո, որտեւ եթե այնտեղ ճանապարհային քարտեզը նշված կամ գործողությունների փաթեթ կա, ապրիլին ծանրակշիռ բան պետք է իրականացվի, եթե չիրականացվես, մենք կասենք, որ ուղղակի ռազմավարական նշանակության հանդիպումը արժե զրկվել է, ինչ-ինչ ֆոբիաներով պայմանավորված, որը ուղղակի պետության ռեհաբիլիտացիոն հնարավորությունների ձախողման ակտ կարող է որակվել։ Հետևաբար սպասենք գործողությունների, որևէ գնահատական չի կարելի հնչեցնել, որևէ կարծիք ես նաև հորդորում եմ մեր համակարգացիներին, որ չընդունեն իբրև ճշմարտության վերին ինստանցիա, ցանկացած արտաբերած տեղեկույթ փորձենք ստուգել, ճշտել։ Եվրամիության արտաքին հարաբերությունների խոսնակ Պետր Ստանոն հայտարարել էր, որ Բրյուսելում կայացած այս եռակողմ հանդիպումը ապացուցում է, որ մենք մոտենում ենք միմյանց։ Հայաստանի Եվրամիության հետ հարաբերությունների խորացումը իր զարգացման ընթացքում որ մակարդակում է, պարոն Սիմոնյան, այսօր գտնվում։ Եվ արդյոք Հայաստանը Մեկնարկային Սերժ Սարգսյանի շրջադարձից հետո Հայաստան ԵՄ համագործակցությունները արկախվեցին։ Մենք հիմա գտնվում ենք պոլիտկորեկտ լավ գտնվենք։ Մենք հիմա գտնվում ենք ոչ հավասարարժեք տնտեսական եւ մաքսային միության մեջ։ Եվրամիությունը այլ բանի մասին է։ Հիմա եթե մենք ուզում ենք Եվրամիության հետ խորը եւ համապարփակ ասոցիացիան ծրագրով փորձել մերձենալ, մենք պետք է լքենք այն կառույցը, որը մեզ դաշտը կդատարկի, հնարավորություն կընձեռի, որպեսզի մենք կարողանանք դիմել այդ կառույցին։ Մեկնարկային, ուղղակի աներկբաորեն կարող են պնդել մեկ բան, որ Հայաստան ԵՄ-ը, Հայաստան Արևմուտք, Հայաստան Հյուսիսատլանտյան Անվտանգային Համակարգ համագործակցությունները այլ ընտրանք չունեն։ Այդպես է ձևավորվել, ոչ թե որ մենք այդպես ենք ուզում, մեր ճաշակով է կամ ճաշակով չէ, այդպես է ձևավորվել։ Տարածաշրջանում արժեքային առումով արդյոք մենք գնում ենք Արևմուտք, որովհետև նեղացած ենք Ռուսաստանից, թե արժեքային առումով ավելի մոտ ենք Եվրամիությանը, պարոն Սիմոնյան։ Նախ ես համարում եմ, որ Ռուսաստանի Դաշնությունը, եթե իր ռազմավարական դաշնակցային պարտականությունները պատշաճ տարածաշրջանում կատարեր, հայ ժողովուրդը ինչքան էլ եվրոպական արժի համակարգի կրող է, որտեղ Եվրոպայի օրորոցն է եղել հայիկը, այնուամենայնիվ մենք ռուսական դաշինքներից դուրս գալու շարժառիթ չէինք ունենա, որտեղ տարածաշրջանում ամենալոյալ էթնիկական խումբը, որ կար, երբևիցե գոյություն ունեցել էր անգամ այդքան աղետներից հետո, որ մեր գլխին դրանք բերեցին։ Միևնույնն է, հայ ժողովուրդներ եւ հայ ժողովրդի այն փոքրիկ հատվածը արցախահայերը առավել ռուսոֆիլ անգամ ռուսները չեն։ Իրենք իրենց այդքան չեն սիրում, ինչքան արցախցիներ սիրում ռուսներին։ Առհասարակ հայ ժողովուրդը, եկեք հիշենք վիճակագրական հարցումները միջև 2020 թվականը, Ռուսաստանին ապավինում էր հայ ժողովուրդը։ Մենք հիմա էլ ռուսների առումով ոչինչ չունենք, ինչքան ռուսա բնակվում Երևանում եւ Հայաստանում։ Մենք որևէ կերպ շատ ազատ են զգում, կոմֆորտ են զգում։ Դիսկրիմինացիայի ենթարկում ենք նրանց, ի տարբերություն ենթադրենք Վրաստանի։ Բացարձակ նորմալ ապրում են, ոնց որ մենք բոլորս։ Անկամ իրանք երջանիկ են իրենց զգում Հայաստանում, վայելելով մեր արևը, մեր ջուրը, մեր բնությունը եւ այլն եւ այլն։ Մեր խնդիրը կրեմլյան քաղաքականությունն է։ Բայց ցավոք սրտի ճակատագրի բերումով թե ճակատագրի հեգնանքով կրեմլը միշտ հակոտնյա է գնացել հավաքական ռուս ժողովրդի կամքին եւ իր քաղաքականությունը վարել է, որը գրեթե միշտ պատմության ընթացքում եղել է հակահայկական իմպերիայից սկսած։ Հետևաբար եթե նրանց բռնապետություն, այդ մոնոմախի փափախը կարողները պետք է մեկը մյուսին փոխեն, գլուխը փոխվում է, փափախը մնում է նույնը, ամեն անգամ ինչ որ մի գլուխ գալի տեղավորվում այդ փափախի տակ, նույն քաղաքականությունն է վարում հայ ժողովրդի նկատմամբ։ Հիմա եթե այսպես է շարունակվելու, մենք ի վերջո մեր ինքնիշխանությունը փորձելու ենք ապահովել, մեր հազարամյա ընթացքը, ի վերջո մենք սուվերեն ենք, մենք պետականաստեղծ ջիղով օժտված պետականա
ստեղծ հանրույթ ենք, բա այդ բնական պահանջմունքները նկատի ունենալով, պարզավոր Ռուսաստանի դավաճանական եւ հանցավոր քաղաքականությունը բերեց նրան, որ մենք վերարժեվորեցինք մեր ռազմավարական ընթացքը, հիմա հայ ժողովուրդը իր քաղաքակրթական արժեհամակարգին մերձ բարեկամ, եթե չասենք մեր զավակ, եվրոպական արժեհամակարգի հետ պետք է համընթաց ընթանանք, որտեղ նրանք պաշտպանում են մեր լինելու իրավունքը։ Արևմուտքը Հայաստանի լինելության գլխավոր գերշահը օժանդակում է։ Կույր պետք է լինենք, որ չտեսնենք։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը որ կա, դա արևմուտքի վետոն է այն կործանելու։ 2021 թվականին Հայաստանի էջը փակում էին արդեն բռնակալները, փոքր սուլթանիկը, սուլթանը եւ մոնոմախի փափախը կրողը։ Հիմա մենք ուզում ենք մենք անկախ պետություն ունենալ, մեր ճակատագիրը ինքնուրույն տնորիներ, հետեւաբար պետք է միջազգային հարաբերություններում հավասար արժեք կողմնորոշվենք, ընտրենք այն դերակատարներին, ում հետ որ մեր ռազմական շահերն ու հետաքրքրությունները համընկել են, եւ զարգացնենք այդ ուղությունը։ Պարզ բան է, սա բարդ մաթեմատիկա չէ, սա դպրոցի մակարդակի մաթեմատիկա է։ Ես զարմանում եմ, թե ինչի միջև հիմա որոշում չեն կայացնում։ Գուցե մաթեմատիկայից թույլ են եղել։ Հետաքրքիր է, օրինակ, պարոն Սիմոնյան ինչպես է գնահատում այն, որ ոսկեպարը հիմա դարձել է շատ քաղաքական գործիչների համար, այսպես այնտեղ հաստատվելու, այնտեղից ազատագրական պայքար ձևավորելու տեղ, վայր, ինչպես եք գնահատում։ Մենք տեսնում ենք, որ ասում են այնտեղից է սկսվելու, եւ դուք ինչպես եք դա գնահատում։ Մեր քաղաքական իրողությունների դեգրադացիա, նույնը տեղի էր ունենում Սուսի Աղավնոյի դատարկման ժամանակ, ինչքան մարդկար իրան չալարեց, իրան պարտքը համարեց իր հեղինակավոր ներկայությունը ապահովի Աղավնոյում, Բերձորում եւ Սուսում, նույնը տեղի էր ունենում Գեղարքունիքի մարզում, էլի գնացին այդ իրողություններից սոտքի շրջանում, էլի այնտեղ կուտակվեցին, հիմա գնացել են Ոսկեպար, եւ դա աշխարհագրության եւ բնակավայրի հետ կապված չէ, այդ մարդկանց էությամբ է պայմանավորված։ Նախ դուք կարողանում եք իբրև կերպար տեղավորվել մարդկանց գիտակցության մեջ իբրև հավասար արժեքներ։ Ի վերջո 3 սոցիալական կայքերում մի հետ ուշագրավ տեսանյութ ընկավ աչքովս Մարկոս Ավրելիոսի փիլիսոփայության, որ ասում է պետք չի թվալ, պետք է լինել։ Նրանք ուզում են թվալ, թե ազգի փրկիչներ են, բայց փորձեք լինել։ Ինչ եք փորձել անել, այն ընդդիմության նման, որ ասում են իշխանությունը տվեք մեզ, գերիներին հետ բերենք։ Եթե գերիներին հետ բերել լոծակ ունեիք, առանց իշխանության հետ բերեիք, ժողովուրդը կգնահատեր դա։ Իսկ եթե պտի գայք լոծակները վերցնեիք, լոծակները վերցնելուց հետո եք ասեիք չստացվեց։ Փորձեք ամեն մեկը ձեր սահմաններում, ձեր չափի մեջ պետք գալ Հայաստանի Հանրապետությանը եւ հայ ազգին։ Դուք կանխավ ուզում եք իշխանություն, հետո նոր պետք գալ։ Եվ ցանկանում եք, որ ժողովուրդը ձեզ գնահատի։ Ժողովուրդը գնահատում է գործանող անձանց, որ օր ու գիշեր, զոր ու գիշեր իրենց քրտնաջան աշխատանքի միջոցով փորձում են Հայաստանի Հանրապետության կործանման միտումները կասեցնել, շրջաբերաբար թեքել զարգացման ընթացքը դեպի բարեկեցիկ, ավելի հզոր Հայաստանի ուղղություն։ Այդ անձիկ պետք է հասկանա, եւ առհասարակ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության ներքաղաքական իրողությունները պետք է թարմացվեն։ Գործող իշխանությունների գլխավոր սխալն այն էր, որ լուստրացիա չիրականացրեց։ Սահմանադրական դատարանի միջոցով պետք է որոշակի ուժերի եւ որոշակի անձանց անուն ազգանունով 20 տարով պասիվ ընտրական իրավունքից զրկել։ 20 տարով Վացլավ Հավեկը անգամ 3 պորտել զրկեց, երեխա, թոռ, գործող անձ, երեխա եւ թոռ զրկեց պասիվ ընտրական իրավունքից։ Ակտիվ գնացեք ընտրություններին, ձեր ընտրությունը կատարեք, բայց առաջադրվելու իրավունք չունեք։ Ուժեր պետք է լինեն, որ իրենց գնահատականը ստանան քաղաքական։ Այսինքն այն ինչ ամենաշատն է բացակայում այդ լուստրացիան, որ այդպես է դա։ Այո, բայց եթե իշխանությունները չի գնացել, ապա Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր մտքում պետք է այդ լուստրացիան անցկացնի եւ հերթական ընտրություններում արտացոլի ընտրական իրավունքի իրացմամբ եւ քաղաքական գնահատական տալով այն ուժին, որի հետ հույսեր էր կապում, բայց այդ հույսերը չարդարացրեցին։ Պարոն Սիմոնյան, առհասարակ ինչ եք կարծում, վարչապետը երբ Ոսկեպարի եւ Վաղանեսի բնակիչների հետ հանդիպում էր, ասում էր, որ եթե չտանք այս գյուղերը, պատերազմ է լինելու։ 3 շաբաթ է անցել, բայց կարծեք թե խաղաղ սահմանները ինչ փոխվեց։ Ոչ մի բան, վարչապետը չի հասկանում պատերազմները երբ են սկսվում։ Պատերազմները հող զիջելով չես կասեցնում։
Այդ անձնավորությունը պատերազմի ֆենոմենը չի հասկանում։ Ես խորհուրդ եմ տալիս վարչապետ Փաշինյանին ժամանակ տրամադրի Կարթասունցզի, Կլաուզևից, Լիդլ Հարտ, Հենրի Ժոմինի եւ այլն բազմաթիվ հեղինակներ կա։ Լուդենդորֆին հույսով եմ չմոռացա։ Եվ ամենակարևորը ես խորհուրդ կտամ առանց հեգնանքի եմ ասում, իբրև որպես մարդ, ով որ այդ ուղղությամբ խորացված է, ամենայն պատասխանատվությամբ, պարոն վարչապետ, վերցրեք Նիկոլո Մակյավելի, Տիտուս Լիվիուսի կառավարման առաջին տասնամյակը, Պերվե Ձիկադը Պրավլենիա, Ռասուժենիա Պերվե Ձիկադե Պրավլենիա Ցիտա Լիվիե։ Մի հատ կարդացեք, 16-րդ դարում ձեր կառավարման մասին է գրում։ 16-րդ դարում գրում է ներկայիս Հայաստանի Հանրապետության մասին, եւ դուք կհասկանաք պատերազմները ոնց են ասացվում։ Ընդհանրապես ուժերի բալանսն է խախտված, ամենաթատ այդպես է։ Այո, Հայաստանի Հանրապետությունը դատապարտված է ունենալու տարածաշրջանում ամենամարտունակ բանակը։ Ուժերի հավասարակշռության խախտմամբ ի օգուտ Հայաստանի Հանրապետության։ Ինչու՞, որտեղ մենք խաղաղասեր ժողովուրդ ենք, մենք այլոց ունեցվածքը չենք ուզում, մենք մերն ենք ուզում եւ մերն ենք պաշտպանում։ Եվ միայն այդ պարագայում արդարությունը կվերականգնվի։ Ընդ որում Հայկ Խաչատրյան, եթե դուք կարդաք պատմական առաքելությունը ուր արտույի, արդարության վերականգնում է եղել աշխարում։ Շումերի թագավորները դիմել էին մեծ Հայկի թագավորների, որ արդարությունը վերականգնեն մերձավոր արևելքում։ Հայ ժողովուրդը արդարության մարտիկ է, եւ ամենամեծ դեֆիցիտը, որ մենք ցավոք սրտի ունենք, դա մեր արդարության պակասությունն է, որ մենք տեսնում ենք ամեն օր։ Գիտեք, իմ կարծիքով հայկական դժողքում արդարություն չկա։ Բոլոր հայերը արդարության մարտիկները եւ այդ արդարության որոնողներն են ու չեն գտնում։ Ասես մեզ պատժած լինեն մեր արդարության վերականգնելու առաքելության համար, որ մենք արել ենք անարդարները, որոնք որ ժամանակի մեջ հզորացել էին։ Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան, հիշեցնեմ, որ առաջին տաղավարում զրուցում էի քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանի հետ։